Իրականում Փաշինյանն ու նրա թիմը պատերազմի կուսակցություն են։ Խաղաղությունը կառուցում են, ոչ թե մուրում։ Իրականացնելու ենք սահմանադրական ռեֆորմ, որի նպատակն է լինելու վերադարձը դեպի կիսանախագահական համակարգ, որն ինքնին կապահովի զսպումների և հակակշիռների համակարգ։ Ցավոք, Հայաստանում ձևավորվել է շատ անառողջ քաղաքական համակարգ, որտեղ մրցունակ են դառնում փողատեր մասնակիցները։ Այդ նույն մարդիկ ձևավորում են սոցհարցումները, տիրում լրատվամիջոցներին։ Եթե չընտրեք ՔՓ-ին, սեպտեմբերին կլինի պատերազմ։ Սա ի՞նչ է, եթե ոչ մանիպուլյացիա։ TRIPP-ի նախագծին պետք է մասնակցեն բոլոր աշխարհաքաղաքական խաղացողները՝ Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը, Իրանը։ Մեր մոդելը դա է։ Այն, ինչ հիմա կատարվում է, ընդամենը նախընտրական զինադադարի պատկեր է, մինչև Ադրբեջանի հլու հնազանդ մանեկենի ընտրվելը։ Այս նորածին դիկտատորն իր իշխանությունը պահելու համար ոչ մի բանի առաջ չի կանգնելու։